Անկեղծ ես չհասկացա, իրա փորձը երևի ավելի շատ է։ Հաջորդը ելույթ կունենա Սոնա Ղազարյանը, համեցեք Տիգին Ղազարյան։ Մեծ արգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ և մեզ հետևող սիրելի քաղաքացիներ։ Այսօր քննարկում ենք կառավարության աշխատանքի կատարողականը, և ես կխոսեմ Հայաստանի Հանրապետության և Եվրոմիության համագործակցության և զարգացող հարաբերությունների մասին։ Սակայն մինչ այս հարցին անդրադառնալը, ես ուզում եմ արձագանքել մեր մի քանի գործընկերներին։ Պետք է անդրադառնամ, պատիվ ունեմ խմբակցության երկու պատգամավորների ելույթներին՝ Տիկին Մկրտչյան։ Ես լիովին կիսում եմ ձեր այն մոտեցումը, որ պետք է ի վերջո զբաղվել խոշոր կոռուպցիոներներով։ Միանշանակ տեղին է ձեր պահանջը։ Զբաղվել և ի վերջո պատժել կոռուպցիոներներին, հայ ազգին ունեզրկացներին, բանակի հաշվին հարստացնածներին, մենաշնորների տիրակալներին, և այո, դրա ժամանակը միգուցե արդեն անցել է, այնքան է ձգվել, և ես կիսում եմ ձեր պահանջը, բայց ինչ խոս տարօրինակ է այն լսել ձեզանից։ Տիկին Մկրտչյան, ձեր քաղաքական ամբողջ կապիտալը այն է 1-2%-ն ամբողջովին մսխել եք, այստեղ էլ ընտրական օրենսգրքի պահանջով եք հայտնվել, կներեք, բայց դուք ներողություն օտարաբանությանս համար չելովեք ցուցակի և սենդվիչ տոմայի իրավահաջորդն եք։ Տիկին Մկրտչյան, դուք մեզ մեղադրում եք ոչ լեգիտիմ իշխանության զավթման համար, բայց դուք տարիներ շարունակ զավթել եք քաղաքացու ձայնը, դրան տիրացել եք, ձայնի իրավունքից զրկած Տիկին Մկրտչյանի խմբակը այսօր մեզ նոր մեղադրանքներ է ներկայացնում, այն է օրինակ 4 գյուղերի տարածքների հանձման մասին մեղադրանք է ներկայացնում, մինչդեռ ՀՀԿ-ական մարզպետ և ՀՀԴ տեղակալ 2016-ին արդեն ձեզ իսկ հայտնի որոշումներ ներկայացնում որոնքի փոփոխության ընթացքում, առաջարկը։ Տիկին Մկրտչյանը, չգիտեմ ինչու, այսօր որոշել է կրկին անգամ ցավը բազմապատկելով քաղաքական դիվիդենդներ շահել, չհասկանալով, որ այդ մեխանիզմը չի գործում։ Ես հասկանում եմ, որ Տիկին Մկրտչյանը գուցե սխալմամբ գերիների թիվը կրկնապատկում է, կամ շատ է ասում ավելին, և ես մեծահոգաբար կմտածեմ, որ Տիկին Մկրտչյանը նկատի ուներ գուցե անհետ կորածներին, և ոչ թե կրկին հայ ժողովրդի ցավի հաշվին կփորձի այդ 1-2%-ն ավելացնել։ Պարզվում է այսօր պարոն Աբրամյանը, որ մեզ որոշել է արտաքին հարաբերությունների մաստեր կլաս տալ։ Ասում է, դե մեր օրոքել հայ-ռուսական հարաբերությունների իդեալական չէին, բայց դա աշխատելու ձև կա։ Սիրելի քաղաքացիներ, ասեմ, որն է հարաբերականի աշխատելու ձևը։ 3 տարի բանակցել ասոցացման համաձայնագրի շուրջ, հետո հարցազրույց տալ և ասել, որ Հայաստանի Հանրապետության ԵԱՏՄ-ին այն ժամանակ ուրեմն մաքսային միությանը տրամաբանական չէ, բայց մի գիշերով մտափոխվել և միանալ մաքսային միությանը։ Պարոն Մկրտչյան, մեզ ձեր նման խորհրդատուներ պետք չեն, շնորհակալ ենք, մենք վարում ենք մեր քաղաքականությունը մեր տրամաբանությամբ և քաղաքացիների հետ շատ թափանցիկ ձևով։ Եվ հիմա Հայաստան-ԵՄ հարաբերությունները։ Դժվար է թերագնահատել այն կարևոր աջակցությունը, որը Եվրոմիությունը հայտնել է Հայաստանին, և դա տեղի ունենում մի քանի ֆորմատներով, սիրելի քաղաքացիներ, վստահ եմ հատկապես սահմանամերձ գյուղերի բնակիչները իրենց աչքով և իրենց զգայականով գնահատել են եվրոպական դիտորդական առաքելության դերը, որի որոշումը կայացվել է շատ ուրեմն Եվրոմիության բյուրոկրատական ինստիտուտների որոշում կայացնելու մեխանիզմները հաշվի առնելով շատ արագ և տեղակայվել է շատ արագ, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում ոչ միայն Եվրոմիության մեր գործընկերներին, այլ նաև այն 3-րդ անդամ պետություններին, որոնք միացան այս քաղաքացիական դիտորդական առաքելությանը, բայց նաև Եվրոմիությունը մեզ աջակցում է մի քանի ֆորմատներով, որոնք նպատակահարմար եմ գտնում թվարկել, օրինակ դիմակայությունիկ Team Europe-ի նախաձեռնությունն է, որը 116 միլիոն արժողությամբ է, փոքր և միջին բիզնեսի կարողությունների զարգացումը, կրթական ոլորտում ռեֆորմներ, արդարադատության ոլորտում ռեֆորմներ և ի վերջո վերջին տարվա ընթացքում մեր առևտրաշրջանառությունը հասել է 2.7 միլիարդի, ապահովելով 17.1% աճ ի համեմատություն նախորդ տարվա։ Հունվարի 16-ին և նոյեմբերին տեղի ունեցել քաղաքական և անվտանգային հարցերով երկխոսությունը, որ կրկին շատ կարևոր է մեզ համար։ Ես ուզում եմ այս ելույթի ընթացքում անդրադառնալ նաև
ալ երկրներից հնչող մեղադրանքներին, Հայաստան ԵՄ-ը զարգացող օրակարգերի վերաբերյալ։ Որոշները դա դիտարկում են որպես տարածաշրջանային շահերի դեմ համագործակցություն։ Ես եւ պան վարչապետը երեք անդրադարձավ այդ դրվագին, ուրեմն մեր հարևաններից երկուս այո ասոցացման համաձայնագիր ունեն Թուրքիան, ՆԱՏՕ անդամ պետություն է, Ադրբեջան ունի շատ լուրջ տնտեսական հարաբերություն ԵՄ-ի հետ եւ ընդհանրապես ԵՄ-ի համագործակցությունը ես չեմ դիտարկում որպես սեպ տարածաշրջանային համագործակցությանը։ Ընդհակառակը, հենց Ադրբեջանն է իրեն դուրս թողնում ԵՄ-ի հետ հարաբերությունների բոլոր հնարավորություններից։ Օրինակ, պարոն Ալիևը Բիշկեկից պարոն վարչապետին կոչ է անում Գրանադայի փոխարեն լինել Բիշկեկում։ Օրինակ, Ադրբեջանը չհրավիրելով ԵԽԽ-ի դիտորդներին այսպիսով իրեն դուրս է թողնում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովներից, եւ ինչ խոսի իհարկե դա իրենց ներքին հարցն է, ամենևին նպատակ ունեմ անդրադառնալու, բայց որոշ դրվագներով նաեւ առաջացրել է շատ տեղին զայրույթը միջազգային հանրության։ Եվ ես ուզում եմ անդրադառնալ նաեւ ապրիլի 5-ի հանդիպմանը, որը կրկին որոշ գործընկերներ քննադատեցին եւ փորձեցին արժեզրկել։ Ես ուզում եմ հատկապես անդրադառնալ 270 միլիոն աջակցության կտորին, որովհետև թերևս Ուրսուլա վոն դեր Լայնը չէր էլ մտածի, որ Հայաստանում ամենաշատը քննարկվելիք կլիներ հենց այս կտորը, բայց ուզում եմ հիշեցնել մեր քաղաքացիներին, որ սա աջակցություն է եւ լրացուցիչ գրանտ է ԵՄ-ի կառույցների կողմից 2.7 միլիարդ եվրո աջակցությանը, որը մի քանի կտորներով արդեն ծախսվել է, եւ այս կտորը 270 վերաբերում է Հայաստանի իշխանությունների կողմից շատ ճիշտ եւ տեղին կիրառված 550 միլիոնի, ուրեմն միլիոն ծրագրի կատարմանը, որը վերաբերում է միջին եւ մանր բիզնեսի ունակությունների եւ ստանդարտների բարելավմանը։ Այսպիսով Հայաստան ԵՄ-ի հարաբերությունները իսկապես դինամիկ աճ են ապահովում, եւ ես կարծում եմ, որ պատահական չէ, որ մի շարք հարցումներ կատարված միջազգային գործընկերների կողմից վստահեցնում եւ հերթական անգամ ապացուցում են հայ ժողովրդի եվրոպական նկարտումները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Գարնիկ Դանելյան, համբույցեք։ Պարոն Դանելյանի ելույթից հետո կընդմիջենք կես ժամ։ Ես շատ կուզեի այսօր